4-րդ գումարման ազգային ժողովը 3-րդ անգամ է նախագահ ընտրում։ Իշխող հանրապետականը առաջադրեց Սամվել Նիկոյանի թեկնածությունը, այլ ընտրանքով հանդես եկավ ընդդիմադիր ժառանգությունը, նրանց թեկնածուն Լարիսա Ալավերդյանն է։ Նիկոյանը եղել է 2 գումարումների ազգային ժողովի պատգամավոր, 2008-ին ղեկավարել է Մարտի 1-յան իրադարձություններն ուսումնասիրող խորհրդարանական նախկին ժամանակավոր հանձնաժողովը, ապա դարձել ազգային ժողովի փոխնախագահ։ Լարիսա Ալավերդյանը պատգամավոր է 2007-ից, մինչև այդ Հայաստանի մարդու իրավունքների առաջին պաշտպանն էր։ Ազգային ժողովի նախագահի պաշտոնը թափուր է նոյեմբերի 21-ից։ Խորհրդարանի նախկին Խոսնակովիկ Աբրահամյանը ընտրություններից մոտ կես տարի առաջ հրաժարվեց հանրապետության 2-րդ պաշտոնից, պատճառաբանությամբ թե գնում է ղեկավարելու հանրապետական կուսակցության նախընտրական շտաբը, շեշտելով ուզում է իր բոլոր ուժերը նվիրել այդ աշխատանքին։ Ժառանգության կարծիքով ազգային ժողովի ինքնուրույնություն չունի, խորհրդարանի նախկին ղեկավարների պաշտոնաթողության որոշումները ազգային ժողովի պատերից դուրս են կայացվում, դրան գումարած էլ կառավարության կցորդն է։ Օրենսդիր մարմնում անհարիր գործընթացներ են տեղի ունենում։ Արգելի գործընկերներ, ես խնդրում եմ դալիջում լռություն։ Չեք գնացեք, մի լսեք, ով է բռնել ձեզ բերել։ Պատգամավորները քվեարկում են միմյանց փոխարեն, իրավորական արտահայտություններ հնչեցնում միմյանց հասցեին։ Եթե ընտրվեք ազգային ժողովի նախագահ, միջադեպերը կշարունակվեն, Նիկոյանին ժառանգության ներկայացուցիչները հիշեցրին Առաքել Մովսիսյանի մասնակցությամբ տեղի ունեցած վերջին միջադեպն ու նման հարց ուղեցին։ Նիկոյանը խոստացավ կբացառի նման միջադեպերի կրկնությունը։ Այդ ծառայությունը ում է մատուցվում, ինձ համար ևս դա անհասկանալի է, եւ ես հասկանում եմ, որ ազգային ժողովի նախագահի կամ նիստ վարողի պարտականությունը ապահովելն է, որպեսզի բնականոն աշխատի պարլամենտը։